Գտնվում ենք Վայոց Ձորի մարզային բժշկական կենտրոնում։ Ունե գեղեցիկ անակնկալ, հրաշալի առիթ։ Ձեր ծնունդը շնորհավոր լինի, ծննդյան օրն է։ Վիրաբույժ և ով կլինի գեղեցիկ գործի տիրապետող անձնավորության ծննդյան օրը։ Մենք էլ ձեզ շնորհակալ ենք ձեր կատարած աշխատանքի համար։ Կգնանք ոչ թե գլխավոր մուտքից, այլ կողքից։ Քանի որ ես ցիվիլ անձնավորություն եմ, ուզում եմ հիվանդանամ, գամ ստե ինձ բուժեք։ Սա մի հրաշք է հայկական, կարող է պատվիրել անգամ Ամերիկան, Ռուսաստանը կամ էլ Եվրոպան։ Ընկերներ, մենք հիմա գտնվում ենք Վայոց Ձորի մարզային բժշկական կենտրոնում, որտեղ ունենք հրաշալի առիթ։ Այսօր Անուշ Մարիամ? Անուշ Թումանյանի ծննդյան օրն է, վիրաբույժ և շատ գեղեցիկ գործի տիրապետող անձնավորության ծննդյան օրը։ Եվ մենք հենց հիմա կգնանք ոչ թե գլխավոր մուտքից, այլ կողքից, որովհետև գլխավոր մուտքում հնարավոր է խառը լինի, պետք չի որ դա մենք տեսնենք, դուք էլ տեսնեք։ Մենք կգնանք այնտեղ, որտեղ որ խառը չի, որտեղ որ գեղեցիկ է, բարի մարդիկ են կանգնած։ Հա? Ինչ։ Դե ընդ կարող է բարի չլինեն, բարեկամս, կարող է հազար ու մի հարց կա, ինչ գիտես։ Սկանդալային պահի մտնենք ներս ու ֆիքսենք այդ ամենը, դառնանք խայտառակ։ Պատկերացնում ես, նման բան լինի։ Հիմա գնանք, տես, ստեղ բարի են արդեն մարդիկ։ Չէ, այստեղ էլ ոնց որ բաներ կա, լավ, ինձ նկարելով արի տենանք ուր են գնում։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Ես որ բան չէ՞ այսքան մարդ են հավաքվել։ Օրենքի մարդիկ են այստեղ։ Ինչ է պատահել։ Արի որ ախպերս։ Գարջան, ինչ կա։ Նորմալ է, քո հետ կապված բան կա։ Հեսա հետ եմ գալի։ Ո՞ւր է մեր ընկեր վիրաբույժը, մեր Անուշ Թումանյան։ Հա, Թումանյան Անուշ։ Թումանյան Անուշը, ո՞ւր է նա։ Ինչ լավ եք մեզ դիմավորում։ Ուզում եմ հիվանդանամ, գամ ստե ինձ բուժեք։ Չէ՞։ Դե լավ, չեմ հիվանդանա, եկել եմ, լավ։ Գնանք մեր Թումանյան Անուշին գտնենք ու ուրախացնենք նրան։ Конечно, нужно так. Да, мы такие, ребята. Վարդան, գձել լույս։ Ահա, ոչինչ, մենք ունենք լույս։ Հո վիրահատության չի։ Գնանք հիվանդի մոտ միանգամից։ Համեցեք։ Համեցեք։ Ո՞ւր է նա։ Հո ինքը չի, չէ՞։ Չէ, չէ, ինքը չի։ Որտեղ է նա։ Ո՞ւր է։ Չէ, չէ, չեք նկարում։ Չեք նկարում։ Մեր Թումանյան Անուշի ծննդյան օրն է։ Ստեղ է։ Մենակ է։ Քանի որ ես ցիվիլ անձնավորություն եմ, հենց այսպես թակելով եկա, ձեր ծնունդը շնորհավոր լինի։ Ինչքան եմ սիրում քեզ, իմ աչքի լույս իմ կես, իմ հոգու անբաժան բաժին, քեզ հետ եմ քայլն իմ արել։ Շնորհավոր ձեր ծննդյան օրը, բժշկուհի Թումանյան։ Դուք ունեք գեղեցիկ անակնկալ, շատ գեղեցիկ բաց գույների մեջ։ Ձեր օրը շնորհավոր։ Բոլորն են ուրախ, որ դուք ծնվել եք, բայց մենք եկել ենք մի քիչ հեռու տեղից ուրախություն հասցնենք ձեզ։ Պատկերացնում եք, ինչ գեղեցիկ է։ Հետաքրքիր է ով այս անակնկալ։ Տեսեք, հետաքրքիր է տորթը, բայց խոսացող չի։ Ներեցեք, հա, ես իմ դասը հիմա պիտի անջատեմ, որ Հա, չխանգարեմ։ դաս եք անում։ Սովորացնում եք։ Ես սովորում եմ։ Հա, սովորում եք։ Դե, ուրեմն ձեր գործերին լիքը հաջողություն, մի հատ երազանք պահեք, քանի այստեղ հակահարդեային համակարգը չի միացել, փչեք, հետո մնացածը կխոսամ ես։ Տորթը չի խոսում այսօր։ Բայց քանի դեռ ես ողջ եմ, կողքիդ եմ հիշիր։ Դու իմ արյունն ես, իմ թանկը, իմ զույգն ու կյանքը, իմ քույրիկ։ Էս ինչ ռիթմիկ ծափեր էր։ Շնորհավոր ձեր ծննդյան օրը, լավ լինեք, առողջ լինեք, տեսեք, ձեզ մի հատ էլ ծաղիկներ ենք բերել, սիրուն, սիրուն, չգիտեմ, այս գույների մեջ են ուզել, լավը հավանում եք, հələ նայեք։ Ես արդեն պատկերացնում եմ։ Իմ հոգու անբաժան բաժին, քեզ հետ եմ քայլն իմ արել առաջին, ուր ես գնում ուր։ Խնդրում եմ քույրիկ է։ Մի քույրիկ ունեք։ Երկու քույրիկ ունեմ, բայց սա ինձ թվում է Էլիկայի ձեռագիր։ Էլիկան է, ու շատ է ձեզ սիրում։ Դուք նրա սիրելի քույրիկն եք, ինքն էլ ձեր սիրելի քույրիկն է։ Պաչում է ձեզ, գրկում է։ Մենք էլ ձեզ շնորհակալ ենք ձեր կատարած աշխատանքի համար։ Ու շնորհակալ ենք այնքան, ասես, աստղերի չափ։ Շնորհակալ ենք, լավ մնացեք, հա, լավ եղեք, առողջ եղեք, որ մեզ բժշկեք։ Մենք ուզում ենք բժշկվենք։ Մենք